Meşterlik kartmanları, sporting kendimlerden Yüz Մարզումից հետո սրան շուշտը դաշտ է լինելու ճանապար։ Մարզումից հետո մարզիկը գալիս է, մտնում է հեծանիվով իր գրպանիկը, հեծանիվը թողնում է այդտեղ, հանդերձարան հանվում է ու դուրս է գալիս։ Իսկ քները սրանք բոլորը գրպանիկը սկսել են։ Հա, հայ ռեժիմատեիքը տեսնում է։ Իրան հետ են ավարտում։ Հիմա իրավակազմակերպական առումով տարբեր են։ Այո, երկու տարբեր դպրոցներ։ Իրենց պրոֆիլային էլ լավի տարբեր են։ Սա տեխնիկական մարզաձևա հեծանվա շոսե ասա։ Հջուղային հեծանվավազք։ Սա գեղարվեստական մարմնամարզության։ Մենք հիմա Հրանտ Շահինյանի մարմնամարզության դպրոցում ենք, ստադիոնի կողքը, հանրապետական։ Նա գեղարվեստական մարմնամարզություն ունի, սպորտային մարմնամարզություն ունի։ Սա բայց լինելու է հենց գեղարվեստական մարմնամարզություն, սա պրոֆիլային կլինի։ Իմ մոտ հետևյալ հարցնակարգում այնուամենայնիվ մարզական բան է, համանդիպը։ Ինչքանով է էֆեկտիվ իրավակազմակերպական առումով սենց իրար մեջ մտած շենքերը տարբեր իրավակազմակերպական ձևով։ Գուցե հետագայում մտածեն ղեկավարման համակարգը։ Իրենց է հողակարգը։ Հողակապետական առումով։ Էդի էստեղ էս նույն խարաթը։ Չէ, սա մեր նախին գեղասարքի դպրոցն է, որը էստեղ բանակցա։ Մեր մասնավոր գործընկերների հետ անկեղծ ասած, ովքեր ուզում էին մասնակցել ինչ-որ քաղաքային մի ծրագրի, մենք առաջարկեցինք մեր նախնին գերասարքի դպրոցը ամբողջապես վերակառուցել, քանի որ ունենք արդեն պատրաստված գերասարքի դպրոցի սակավ։ Այս դպրոցը նախնին դպրոցը դառնում է անհատական մարզաձևերի հաջորդ տարի սկսում ենք շինարարություն։ Մոտավորապես 50% ֆինանսավորման այս կողմից է հատկացվել մասնագործ ընկերների և մյուս 50%-ը մենք ենք ներառում, կարող ենք հասել նաև իր ներկայացումը։ Սա երբ կավարտվի։ Մյուս տարի։ Իսկ հեծանվային բլոկը։ Բոլորը շինարարությունը համասարակածը շատ մեծ կոմպլեքս է դառնում ստորտայի մետրոյի կայարանը ուրիշ տրանավանության մետրոյի կայարանը լոգիստիկ առումով էլ շատ հարմար է դե բնականաբար ճանապարհն է վերջում կկառուցվի բարաժեշտություն կլինի հետևից է ճանապարհ բացել որովհետև այս գեղարվեստական հասակն է որ պարոն Ավինյանը ասաց չի լինի որ մետրոյի ճանապարհ չունի այս դրանք մեծ է փոքր ճանապարհ ու շուրջը լինելու է շոսե Մարզումից հետո կարճ չվեց անգամ միանգամից մտնում է, ես անգամից մտնում է,
Karavanda miyasına kadar Parza var ama marzatı veriyor. Yani mesela marzat sportif olanlar için masın için fosun. Yani şöyle toplamayalım. Tante şu an karavanda masın hep fosun. Var öte tanoren neli meç eli bir vaydan. Akka kalkam çün ne eli inci inci erik akur yanı mı? Or anda hemen kavuşum akarsın. Miyasın mı? Neden koşulat mı? Sportif prosnes meki tanoren nasma iyi vaydan. Անդրոնս որ դպրոցը լավ վիճակում է ասում եմ իր կարծիքով սխալ ասում եմ եղբայր տեսեք մենք հիմա նայում ենք սպորտդպրոցներ ունենք չէ մենք սպորտդպրոցը երեխայի համար է ենթադրենք 3 տեղ 3 տնօրեն 3 հաշվապահ 3 տեղակալ 3 չգիտեմ ինչ ասում եմ պետքա օպտիմիզացիա ենթարկենք խնայված գումարը երեխայի համար ծախսենք որ դպրոցները այս իրավիճակում չէ ամենայն հարգանքով, բայց կառավարման առումով ճիշտ է։ Կառավարության գետը։ Դե ճիշտ է, որ պետք է դա դիտարկել։ Էլի եմ ասում, խոսքը նրա մասին չի, որ տնորեն ինչ գործ ունի մարզման բովանդակության հետ։ Իրա խնդիրն է նա, ասենք կառավարիչը, որ ապահովի մարզիչի համար պայման եւ այլն, ջուր, լույս, բարեկարգ տարածք եւ իսկ կպած են փաստորեն, սա նույն համալի։ Այո, սա նույն։ Մի համալ ես մեկը հələ իրար հետ են կարծում են էլ կկարծվի թող ընդհանուր իրավակազմակերպական ձև փորձեն դնենք եթե չփարզվի որ անհաղթարարելի խոչում դուքա չնայած ինչ պետք է ասեմ նախ այդ բանի կարգավիճակի կշիռը կնտեսնենք պատասխանատվությունը կներեց ասեմ եւ ահագին հաստիկ եւ հետեւաբար նաեւ գումար խնայ որը կդրվի երեխաների արդեն երեխաների կամ պրոֆեսիոնալների ճիշտ հասկացա չէ որ այստեղ համ մանկական համ համապատասխան պրոֆեսիոնալ արդեն մարզիկ դե մեզ մոտ է ստացվել այնպես որ ինքնաբերաբար պրոֆեսիոնալները շարունակում են մարզվել համապատասխանում ինչեվ այն մեր ասած գաղափարը որ հարսագույն վարպետության դրոց ինչքան մեդալ ունենք այսօր վարդրիցը 360 անցած տարի ինչ 307-ով եք սահմանը շոփ 400-ը հաստատ Բրոնզե մեդալ մեր Գորա Սահակյանը նվաճեց աշխարհի առաջնությունում ծառայորդը։ Շատ երիտասարդ է, որ չեմպիոն էր դարձել, մեր առաջին չեմպիոնը։ Անցած տարի 307-ով ավարտել բացարձակ ռեկորդ։ Բացարձակ ռեկորդ։ Այս տարի 362 է սպասում։ Տիկին նախարարը երբ որ ինձ ասեց իմ մոտ մի հատ տակ էր։ Մենք միշտ նույն մեթոդաբանությամբ ենք աշխատում։ Բարո աշխատ, յուրաքանչյուր մեդալի դեմատ իմաց ստորագրեմ ու պատասխանատու։ Շատ լավ, այս շարքում Արնովազն ինչ որ չափով մենք քաղաքականության արձագանքն է, որ մենք մարզիկներին, մարզիկը գիտի, ցափանցիկա, որ ինքը չի մտածում, այ տեսնես պետք է գնամ խոսամ, տեսնես ինձ ես կմտնեմ այդ, ասենքի ճապանիշը հստակ է, հասավ ցուցանիշը եղավ, արդեն ինքնաբերաբար ինքը ամենակարևորը, պարոն Աչապետ, առաջ շատ առաջ խնդրում էին, աղաչում էին, մեր բամիս սպասում էին, որ այդ գումարը կլինի, չի լինի Հիմա այդ ամսվա մեկին հակարծ գումարը չի մստում է, մեկի երեկոյան զանգում ասում են ես մեր գումարը չէ։ Դե ճիշտ է, այդ գումարը տեղն է, շատ լավ, իսկ կառույցների եւ ուսումնամարզական հավաքների ու մրցաշարերի շատ մասնակցություն մարզիկների, մարզիչների, բժիշկների, մեր սողների խրախուսում։ Գրաֆիկը չեմ քննում։ Գույքը դա մեջը։ Գույքը արդեն նախարարության վիդեո պլանավորականում արդյունքում է։ Մեր շենգարիտի սպորտ ամենամեծ սպորտից մեկն է, թե ոչ ամենամեծ։ Շենգարիտի սպորտ այսօր ունենք ծրագրի մեջ։ Այսօր չունենք ծրագրի մեջ, ինքը համայնքային։ Ինքը համալիր մարզադաշտ։ Ինքը համալիր մարզադաշտ։ Դները կան այդ մեր բաների այս այցերի մեջ ամենաշատ է դա դու գալիս, որ ենթադրենք մի 15 տեղի ունեմ ամբողջ օրը ծախսում հետո ընթացքում տենց հարցար ծախում որ էլի դեղ դա էլի դեղ ասում եմ բայց ինչի չեմ գնում ասում են դե ժամանակ չի այդ ամենակարևորն է հա իրո բոլոր մարզերում տենց ծախսում են նույնիսկ այն մարզում որ աշխարհագրոր են մի քիչ բռվածություն մեծ ա երկու օր են անցկացրել 30 քանի կետ են անցել հետո պարզվել ա որ էլի 200 կետ ու շատ ուրախ եմ որ Երևանում է նույն իրավիճակը ասենք
որ լուրջ ուզենանք պատտվենք, մի 5-6 օր երևի կպատտվենք, չէ՞։ Հստաբար, բան վարչ։ Որտեվ ասում 24 մանկապարտեզ գնալու համար, դա այդքան օբյեկտ պատ եւ այլն, այգիներ են, այլն, այգիներ առելի ծառայ։ Քանի այդ էս բանի քանի այդ։ Եթե խոշոր այգիների մասին ենք խոսում, մոտավորապես 15 խոշորը 15 փոքրելով, եթե բակերը հաշվենք 200-ից ավել բակեր ասենք, սպայ, բայց որպեսզի հասկանանք ինչ այգիների մասին է խոսքը, օղակաձև այգի, Բերգելյանի այգի, դոր կանգերի համայնքից հսկայական մի հատ նոր մեծ այգի են նոր նոր 500 զանգվածի Սուրբ Սարգիս եկեղեցու հարակից տարածքում Կասկադ են դրվում հսկայական։ Հանակեր Զեյթունում ունենք Մինաս Հավետիսյանը, ունենք Դավիթ Անհաղթի այգի, դրա այգի կառուցել են Գրոհ Բանուշ Սևակ հատվածում, որը եկեղեցու տարածք էր, պայմանավորվել են միասին այդ այգի կառուցել, եւ այդպես շարունակ։